আরে বাস্তবিক বাস্তবিক গড়া পপি স্পট চেকার রামজিন সরাশ পপি চাস রিয়াসে কি সুচি চাস রিয়াসে ফোনসে কেস নোভ পাস্ট շատ երկար կապրեիր պապի ես ես կրիսը գլուխը ճուտ էր այս ոչ շեֆ ջան սի գժվում է ճառու ջան դամը թե չի գժվում նենց գժվի որ ես իմանամ զզվեցի արդեն էլ արա ցավը տանեմ որ էսի գժվի սրահերը էլ իրան չի վերցնի կասի ապրանքս փչացրել եք Շուարը ես ինձ համար չեմ ճանաչում։ Շեֆ ջան, ասենց զանգերը վտանգավոր է քո համար, ասենց կարան քեզ բռնեն։ Արա դու կարծում ես ես այդ մասին չեմ մտածել։ Այդ մասին դաժե Յուրիկն է մտածել։ Ու գիտի, եթե այդ միլիցեքին քսի տվեց վրես, ես մի վարկյանում իրա լակոտին ըստ է կբնաջնջեմ։ Բանարա, դու պատասխանի տեսով ու միանգամից ադբույտու։ Ալո։ Ներություն ո՞վ է։ Ո՞ւմ ես ուզում արա։ Ոնց որ սխալվել եմ։ Արա, Ֆրիկ ջան դու ես։ Ո՞նց։ Ալո, ալո։ Ալո, Ֆրիկ։ Ֆրիկ ջան, բալես։ Հա, պապ ջան, այդ ու՞ր ես, ո՞նց ես։ Դու ասա ու՞ր ես, դու բանա դեր փակի տակ ես։ Չէ, Արնեսը ինձ ազատություն ա տվել։ Բայց չեմ կարողանում ազատությունս վայելել, քանի որ գիտեմ դու վատ ես։ Բանա, ես համարը քեզ որտեղից։ Աղջիկը դա տվե, պապ։ Ասաց որ ցանկացել է զանգի քեզ ասի իմ մասին, բայց դու չես թողել, չի հասցրել։ Լավա։ Լավա, ցավը տանեմ, լավա, Ֆրիկ ջան, լավա, որ ազատության մեջ ես։ Այ հիմա արդեն հանգիստ եմ։ Լավա։ Ինձ պետքա որ դու իմ հետ լնես, ու որ քեզ վտանգ չսպառնա։ Ֆրիկ ջան, բալես։ Մենք կարող ենք միասին լինել, եթե իհարկե դու պատրաստ լինես գալ ինձ հետ։ Մենք կարող ենք երկրից դուրս գալ ու քո պատասխանից է կախված ամեն ինչ։ Հավատա, բացասական պատասխանի դեպքում էլ ես խնդիր չունեմ, ցավը տանեմ, մեր հարաբերությունները կմնան նույնը, հայր ու որդի։ Պապ, դու բաս թող այդ Բալայանի տղուն։ Ինքը քեզ պետք չի։ Ֆրիկ ջան, ինքը ինձ պետք է, քանի Ես դեռ էստեղ եմ, որովհետև եթե ես Բալայանին հանձնեմ հորը, մի վարկյանում նա ինձ ուղակի ոչնչացնի։ Պապ, Ֆրիկ ջան, դու կգաս ինձ հետ, Բալես։ Էլի եմ ասում, քո պատասխանը մեր հարաբերությունների վրա չի ազդի, թեկուզ բացասական։ Տես, ոնց հարմարա, ցավը տանեմ։ Ես կգամ քեզ հետ։ Ու այդ առանց քննարկելու։